Peki bak şimdi Drag'i de bu saksının elini karşılaştırabilir bana. Mesela Yerevan'ı diyeceğim babara ve Şatrı'nın dünzeli kalmaktı. Նույնն է, որ ընտանիքի նասը սենդվիչը ոնց է սապվում, եթե խելացի ես տնտեսվարում, խելացի ես որոշում, խելացի ես ծախսում, արդյունավետ ես ծախսում, ավելի արդյունք ես ստանում, բայց եթե այլ Ավականու անհայտ ասոցիացիաների վրա, եթե 11 միլիոն է ծախսում հանրային զուգարանի վրա, որոնց հայտարարակ վիճակում է երկու գործում 2 միլիոն է ծախսում։ Ինչ է, 10 միլիոն։ Բայց զուգարանի այո, այո, եւ մեկ զուգարանի վրա մենք նախորդ տարի բյուջեի քննարկման ժամանակ, երբ օրակարգում բյուջեներ, մենք բազմաթիվ խնդիրներ ենք բարձրաձայնել, բազմաթիվ գումարների վատնում եւ ծախսում, որ իրապես աննպատակ 11 միլիոն ավականու ասոցիացիայի վրա, որը նույնիսկ հեռախոսահամար չունի եւ անհայտ կազմակերպություն է, որովե կերպ չկարողացանք մինչ այսօր պարզել, թե ինչ կազմակերպություն է եւ ինչով է զբաղվում, այն նմանատիպ բաների վրա մեծ գումարներ են դուրս գրվել եւ կարծում ենք այդ գումարները մասամբ կբավարարեն մեր ծրագրի կետերը լուծելու համար, իսկ գլոբալ խնդիրների ժամանակ արդեն պետք է ներգրավենք ներդրողներ եւ համայնք մասնավոր համագործակցություն։ Մենք ճիշտնասած ներդրողների տարբեր ֆորմատներով քննարկումներ ենք անում, որովե հստակ բան չկա։ Վերելակային տնտեսության հետ կապված հանդիպել ենք տեղական վերելակ արտադրող ընկերության ղեկավարության հետ, ինչը կարծում եմ շատ ավելի շահավետ կլինի, քան դրսից վերելակներ ներգրելը, բայց ներդրողների հետ կապված տարբեր ֆորմատի, թե տեղական, թե միջազգային քննարկումներ անում ենք, բայց որևէ հստակ բան այս պայծրությամբ չկա։ Ոչ մի ներդրող այսօր չի գասի, արի ես դու ինչ որ որոշես, այդտեղ դնեմ, որտեղ քո աչքերը շատ սիրում են։ Ինչու՞ այո, հա, դա տարբեր մանի, բայց երբ ձևավորվի իշխանությունը, որ վստահություններ չի իր ազնիվ նպատակային ու արդյունավետ գործունեության վստահություններ չի, ու քաղաքի խնդիրը դու դնես և այնպիսի պայմաններ, պայմանների մեջ կտա ամեն ինչ ձևակերպես, որ ներդրողները սկսելու են պտրել, ներդրողը ձտեղ է պտրում, որ գումար տա ու շանս ստանա, չէ, ու շահավետ լինի դա, միշտ ներդրող կգտնվի, ես դրան չեմ կասկածում, ուղղակի այդ իշխանությունը պիտի վստահություն ներշնչի։ Հիմա այսօր Հայաստանի փոխվել է, չէ, շատ բան է փոխվել, ներդրողներ շատ կան ու ուղղակի սպասում են, ես անդրադարձ, բայց քանի որ շատ բան դեռ հստակ չի, պայմանները փոխշահավետ են, թե չէ, մի խոսքով, պիտի այդ ամեն ինչը հստակեցվի և այդ դեպքում գաղափար եթե լինի ու այդ գաղափարը զոր լինի, ճիշտ լինի, աստվածահաճոյ լինի, ներդրողը միշտ կգտնվի։ Աշկալանքից հետո մարդը գնում է քարոզարշավին մասնակցում է։ Շանսեր ավելի չի մետացնում է։ Դե հիմա նայացում ինչն է հետաքրքիր։ Ընտրողների պիտի որոշեն, մեկին հետաքրքիրում է պապակա քաղաքապետի այս կերպարի այս կարևոր գիծը, միսին նա դրա համար էլ հարկասով, այսօր մեր երևանցին ունի ներկապնակը, 12 թեկնածու, թող ընտրի, որի ինչ կողմ որոշում ունի, ինչ
ինչն է կարևորում այդ թեկնածուի մեջ, կրթությունն է կարևորում, թե ինչ, հասկանում եք, ամենակարևոր բանը, մարդու կրթությունը պետք է հետաքրքրի, գիտելիքները կառավարման փորձը պետք է հետաքրքրի, որտեղ սա տնտեսությունը հսկայական և շատ անհասկանալի, շատ, դեռ հստակ գծված չէ կառավարման բոլոր քարտեզները, չկան, որ էկողը նստի ու պահանջում է ամենօրյա աշխատանք, ամենօրյա, ամենտեղ պիտի փոխվի մի քբաներ, ինչպես պիտի փոխել դա, ինչ թիմով պիտի գան, ովքեր են կողքի այդ պրոֆեսիոնալները լինելու, ցանկացած այնի դեպքում, ցանկացած քաղաքապետի դեպքում։ Այսինքն հարցի ենթատեքստը այն էր, որ ինքը ավելի քաղաքական բնույթ է ստանում, արդյոք չի խանգարում այս ընտրություններին։ Այնպիսի այդ ոճը, այդ մոտեցումը դա քաղաքական երանգ է, այս ընտրությունները քաղաքական է սրան, այո։ Երևանի առաքանի քաղաքական մարմին է, օրինքով է, զամանադրությամբ է, Երևանի ավականի քաղաքական մարմին է, Երևանի ավականում ընտրում է 100% համամասնական ցուցակներով, և բնականաբար կուսակցությունները նշանակում է, այդ նշանակում է, որ Երևանի ավականին Հեղափոխություն, հակահեղափոխություն, տրամաբանություն, շեշտադրում հրե դուրամանությունը, տարածվում է, դա չի խանգարում։ Խանգարում է էն էլ ոնց։ Շնորհակալություն, ձեզ ընտրությունների հաջողություն։ Այո, լուսամ, լավ լուսաբանեք։